Ալավերդուկը հակապետի Թեկնածու Կարեն Փարեմուզյանը նախընտրական քարոզարշավի երկրորդ օրը եղավ քաղաքի երկու կրթօջախներում՝ Ալավերդու Թումանյանի անվան համար 2 և Չարենցի անվան համար 9 դպրոցներում։ Այնուհետև հանդիպեց դեպետ թաղամասի բնակիչներին, լսեց նրանց խնդիրները։ Թեկնածուի առաջին կանգառը համար 2 դպրոցում էր։ Եթե մարդն ունի աշխատանքային ձեռագիր, ապա նրա վրա միշտ էլ կարելի է հույս դնել ու ապավինել նրա կարողություններին։ Դպրոցի մանկավարժական կոլեկտիվի հետ հանդիպմանը Կարեն Փարեմուզյանի մասին իր կարծիքը հայտնեց վաստակաշատ մանկավարժ Լելի Կարապետյանը։ Կարեն Փարեմուզյանի աշխատանքային ձեռագրում ես այսպիսի մի բան եմ նկատում, որտեղ ինքը աշխատել է, չի ունեցել լճացում։ Ունեցել է առաջընթաց քայլ, ով է լինի քաղաքի հետին, եթե մենք այդ մարդու կողքին չենք նաև ընտրվելուց հետո, հաստատ այդ մարդը այնքան զորեղ չի լինի, որքան կարող է լինել, եթե մենք նրա կողքին լինենք։ Նոր շունչ հին Ալավերդուն, Կարեն Փարեմուզյանի նախընտրական ծրագիրը 8 կետից է բաղկացած, որոնցից յուրաքանչյուրը կարևոր քայլ է Ալավերդուն նախիր քաղաքում պահելու, ապա այդ քաղաքին տեր կանգնելու հեռանկարով։ Սոցիալական հարցերի ուշմանունքը դա ապահովի մարդուն աշխատանքով։ Իհարկե դուք գիտեք, որ քաղաքապետարանը, քաղաքապետը այդպես միջոցներ չունի, որ նորադարձություններ դրեն։ Այդ ագա քայլը դելու ակարկապետի, որ միավոնի, որ որ Ալավերդցիների, թե ներսում, թե դասում, որ ոչ է միա քաղաքի համար մի լավ բանան, պարտադիր չի փոքր արտադրություններ դրել, իրան կամ դնել են արտադրությունները, մենք ընդամենը պետի աջակցենք նրան, այսինքն տարածք տրամադրեն, որոշակի հարկերից ազատենք, ոսկերնակ 3-4 տարով ազատենք հարկերից, որ մարդիկ ուզենան գա։ Մեր ծրագիրը նա է, որ բոլոր Ալավերդցիներին միավորենք, թե ներսում, թե դրսում։ Թիմ հասկացողություն չկա, այն թիմը դուք եք, բոլորը ամեկը ձեր տեղում։ Կարեն Փարեմուզյանը մանկավարժներին կոչ արեց համախմբվելու և դաստիարակելու այնպիսի սերունդ, որի հետաքրքրությունների մեջ կլինի ոչ միայն համակարգիչը, այլև թատրոնը, կինոն, մարզական կյանքը։ Ալավերդուն հարկավոր է վերադարձնել իր նախկին մարզական հարուստավանդույթները, որոնց շնորհիվ այս փոքրիկ բնակավայրի մասին գիտեին նախկին խորհրդային միության գրեթե բոլոր քաղաքներում, թեկուզ տիպողաբար, բայց երեխաներին պետք է կապել մարզական կյանքին, սիրել տալ նրանց առողջ ապրելակերպը, հավելում է Կարեն Փարեմուզյանը, իսկ դրանում ամենամեծ դերն անկասկած ուսուցիչներինն է։ Ձեզ շատ լավ ճանաչում, համարում եք մեր կոլեկտիվի կիսով չապանդամ, քանի որ ձեր կեսը մեր կոլեկտիվում է, և քանի որ ձեր երեխաները ավարտել են այս դպրոցը, իսկվում է, որ այստեղ էլ ավել ասելու բան չկա, բարեկիր կոլեկտիվը, բանիմաց, իրենց կողմնորոշումը ճիշտ կկատարեն, ձեզ մաղթում են հաջողություն։ Համար 2 դպրոցում մանկավարժների հետ հանդիպման ավարտին դպրոցի ռուսաց լեզվի և գրականության ուսուցչուհի ավարտական դասարանի դասղեկ Իրինա Պետրոսյանը շնորհակալություն հայտնեց Կարեն Փարեմուզյանի նախընտրական շտաբին, դպրոցի շրջանավարտներին վերջին զանգի արդիվ անակնկալ մատուցելու համար։ Ավարտական դասարանի շնորհակալություն և շրջանավարտների կողմից մեծ շնորհակալություն այդ ձեզ շնորհավորանքի և ուշադրության դրամական նվիրատվության։ Կարեն Փարեմուզյանի նախընտրական հաջորդ հանդիպումը Ալավերդու Չարենցի անվան համար 9 դպրոցում է։ Մանկավարժների ու ծնողների հետ հանդիպմանը նախ ներկայացվեց Թեկնածուի նախընտրական ծրագիրը, ապա ներկաները կիսվեցին իրենց մտահոգող հարցերով։ Կարեն Փարեմուզյանը խոստացավ, որ թաղամասում լուսավորության խնդիրը կլուծվի, հատկապես, որ այստեղ Սարի թաղ կոչվող հատվածում ամիսներ առաջ իրենց կողմից լուսավորության համակարգ արդեն իսկ անցեկացվել։ Հանդիպման ավարտին Չարենցի անվան դպրոցի տնօրեն Անահիտ Գորգինյանն իր խոսքում նշեց, որ ժողովրդին պետք չէ ավելորդ անգամ համոզել ու մոգտին քվյարկել գալիք ընտրություններում, ժողովուրդը տեսնում է կատարված ցանկացած աշխատանք։ Հիմա այս խափելն էլ շատ դժվար այս թաղամասում, ձեր ասածների հետ իմ ասածը կապ չունի բնականաբար, համոզել էլ չկա, մարդիկ տեսնում են, թե ում կողքին օվակվում են, և այսօր ես շատ ուրախանում եմ, որ ձեր կողքին կանգնած են այն մարդիկ, որոնց Ալավերդցիները և վստահում են, և շատ սիրում են, և հավատում են, ձեր կողքին են, և գաղափար են,
և ուժը, և աշխատավոր մասը, և մանկավարժը, և մանկորը, իսկ այն ես ինչ տեսա իրոք ձեր ղեկավարացի նյարդը, ապշած եմ։ Չարենցի անվան դպրոցում հանդիպումն ավարտելուց հետո Կարեն Փարեմուզյանը լսեց նաև դեպետ թաղամասի ընտրողներին։ Ես օրինակ կցանկանայի երկու մարտի դիվի առաջին դպրոցով սկսվում է աշխատում, որտեղ ունենք թաղամասի շատ գնասող երաշտական դպրոցի ֆոտոգրաֆ, ասում են դիսը դա վտանգավոր է։ Մենակ այդ հարցերը ուզում օգնել, որ մենք ունենանք այդ Քաղաքապետի թեկնածուն պատասխանեց ասելով, որ նախապես խոստումներ տալ չի սիրում, բայց քաղաքի որևէ թաղամաս, որևէ անկյուն ու որևէ խնդիր իր ուշադրությունից դուրս չեն մնալու։ Մեր աշխատավորը քաղաքապետարանում նստելը չի։ Մեր աշխատավորը տեղում պետք է սա խնդիրների հետ համապատասխան մարդը ուղի զբաղվում է հարցերով, պետք է նա խնդիրների հետ ծանոթանան ու սկսեն լուծում տալը։ Այն ինչ որ արած կարելի է լուծում տալ, անմիջապես է տալու, այն ինչ որ պանջում է որոշակի ծրագրեր, որոշակի հաշմարկներ, ներդրումներ, դա իհարկե որոշակի ժամանակ կուզի հարցերունցելու համար, բայց այն որ ինչ մտնում է քաղաքապետարանի պարտականությունների մեջ, մի բան էլ ավել պետք է արվի։ Դեպետ թաղամասի ընտրողների մեծ մասն իր ընտրությունը կատարել է և նրանց ընտրյալը Կարեն Փարեմուզյանն է։ Ասել են շատ լավ մարդ, ես իրան էլ չեմ ճանաչում, նոր եմ ճանաչում, որ լավ մարդ է, դա համար իրան պետք է ընտրենք։ Երկար լավ բարձակային է Մուսյան, մի մոր են գելել արջեր, ով ասել գրիվ նարեն ու ասել իմ տարոտները, ու եմ ալ արջեր ամտրենք։ Ոչ հետը կերոխում եմ արել, ոչ անգերություն եմ արել, ոչ էլ ճանաչում եմ։ Մարդկությունը, արտաքինը, խոսալած ձևը, ամեն ինչը դուրս է գալել մարդկանց։ Ամեն ինչը դուրս է գալիս, ես էլ որոշելու եմ մարդին ընտրել։ Տաթևիկ Ճուղուրյան, Վահե Աղամյան, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։